Ամերիկան խաղաղականություն, որպեսզի վիճակներ կան այս լուսաբաժանումներում, անխաղաղականության, որպեսզի հաստատումներ այս ընդոստատին կարոցվածքներում։ Մարտինի նկարությունը նաև հայկի բազմադարյան բառ ու բանի վկայակի։ Ինքը կրում է վկաների արյունը, դա է, որ բաբախում է իր մեջ։ Նկարիչը լույսի աստիճաններով բարձրանում և դասդասում է լույսը իր երկրի ներքին էներգետիկ ձևափոխումների, ձևաչափումների վկան որպես։ Իդեպ, ահա այդ ընթացքում է, երբ իր քարերը սկսում են անվանակոչվել, իր հեթանոս երանգները մկրտվել են սկսում, և ի պատիվ հեղինակի ինքը ծեսը կատարում է անթերի, սկզբից մինչև վերջ։ Thank you.
Որպես ճշմարիտ Թեթանոսներ, իր հերոսները ուժեղ են. Ահագը, Արտաշես, Սաթերնի, Տորք և Զվարթ, ինչպես Պան, ինչպես Ենգիբարյան ծաղրածուն Կրկեսուն, Խորագետ ու ծաղրասեր. Այս տեսերը մեծ աշխարհագրություն ունեն. Տաթևի ձոր, Արավան, Զորազդաշտ, Բջնի, Գորիս, Աշտարակ, Գառնի և այլն։ Բնությունը քարն է, քարը, որի մեջ ապրում է այն երկրի ոգին, ուր ընկած է կամ տեղադրված ինքը։